Նոյյան Տապան հյուրն է քաղաքագետ Էմիլ Օրդուխանյանը։ Պարոն Օրդուխանյան, խոսենք նոր խորհրդարանի առաջին նիստից, ինչպես կմեկնաբանեք երեք խորհրդարանը տեղ ունեցողը։ Ինչպես եւ կանխատեսվել էր, ապա այս խորհրդարանը անկայունության եւ, այսպես ասենք, վայրի վերումների, բսկտումների մի դաշտ է, որովհետեւ դժվար է պատկերացնել մեկ հարկի տակ միասին համագործակցեն ուժեր, որոնցից օրինակ այսօր արդեն խորհրդանական ընդդիմությունը փողոցում բեմադրում էր գնդակահարություն։ Հիշենք այդ դրվագները, այսօր խորհրդարանում են եւ ում մոտարապես ակնարկով ում գնդակահարությունն էին բեմադրում, սա բոլորին հասկանալի է։ Հիմա փոխաբերական իմաստով այդ գիծը տանելու են նաեւ խորհրդարանում, դա նշանակում է հնարավորինս անկայունացնել վիճակը եւ նպատակը, ինչպես իրենք հայտարարել են, նոր ընտրություններն են, այսինքն այս խորհրդարանը երկար կյանք չի ունենա իրենց պլանավորած տրամաբանությանը համապատասխան, եւ երեկվա այդ իրավիճակը արդեն ուղիղ ցույց տվեց, թե ինչ դիրքով եւ ինչ մոտեցումներով են ներկայանալու նրանք խորհրդարանում եւ ըստ էության ինչ շահեր են սպասարկելու։ Եվ սա արվում է այն իրավիճակում, երբ մենք ունենք արտաքին շատ լուրջ վտանգ, երբ մենք ունենք մեր պետության սուվերեն տարածքում թշնամու զինված ներկայություն, բայց կարծես թե այդ վիճակը օգտագործվում է ներքին քաղաքական դիվիդենդներ հավաքելու իմաստով, եւ դա մասնավորապես դառնում է խորհրդարանական ընդդիմության քաղաքական վարկագից, այսինքն օգտագործել այդ հանգամանքները, եւ սա որևէ կապ չունի մեր պետության շահի հետ, ասեմ ինչու, որովհետեւ եթե սահմանները անկայուն են, եթե սպառնալիք եւ վտանգը ըստ էության արդեն քո պետության սուվերեն տարածքում է, ապա ներքին անկայունությունը պարզ է, որ անուղղակիորեն սպասարկում է արտաքին անկայունությունը, նպաստում է այդ ամենին, եւ այստեղ թշնամին շատ լավ տեսնելով, որ Հայաստանում ներսիմ կոնսենսուս չի լինելու, նա դրանից օգտվելու է եւ իր շահերը առաջ է տանելու։ Արդյոք այս գիտակցումը կա խորհրդարանական ընդդիմության մոտ, կարծում եմ, որ նրանց հետաքրքիր էլ չի, եւ իրենք էլ հայտարարեցին երեք, որ իրենք խորհրդանում իրենց օրակարգն են շարունակելու, իսկ այդ օրակարգը ուղղված է գործող իշխանության տապալմանը, իդեպ որի լեգիտիմությունը նրանք կասկածի տակ առան, բայց ժողովուրդը, մեծամասնություն ընտրություններին մասնակցող մեր քաղաքացիների կրկին լեգիտիմությամբ օժտեց իշխանությանը այսօր, եւ դերևս կարելի է ենթադրել, որ դրանով պետք է սահմանափակվել, որովհետեւ վերջին հաշվով իշխանության աղբյուրը ժողովուրդն է, եւ այդ ժողովրդի մի հատվածը նաեւ իրենց քվե տվեց, որպեսզի խորհրդարանում ներկայանան, չնայած իհարկե իրենք վիճարկեցին այդ արդյունքները սահմանադրական դատարանում, բայց վերջին հաշվով վերցրեցին այդ մանդատները, եւ արդեն հասկանալի է ինչու վերցրեցին, որպեսի պետական ինստիտուտի ներսում նույնպես իրենց վարկագիծը շարունակեն, ապակայունացնող, ըստ էության նաեւ քայքայող, եւ բնականաբար տանելով պետությունը անկայունության, այս իմաստով անուղակիորեն կսպասարկվի թշնամու շահերը, եւ մեզ համար դժվար կլինի կենտրոնանալ որպես պետություն, որպես մեկ ամբողջություն, օրգանիզմ մեր արտաքին մարտահրավերների չեզոքացման օրակարգերը սպասարկելու վրա, եւ ցավոք սրտի, հավանաբար, ամենայն հավանականությամբ մենք ամեն նիստի կտեսնենք մոտավորապես նույն պատկերը, ինչ որ եղավ առաջին նիստի ժամանակ, օգտվելով ազգային ժողովի կանոնակարգ օրենքի տված հնարավորություններից, մենք տեսնում ենք հղում էին անում մշտապես վարման կարգին եւ այլն, այսինքն այն օրենքները, որոնք որ գրվել էին իրենց օրոք, այդ օրենքները, որոնք չփոխվեցին մեծ մասամբ գործող իշխանությունների օրոք, կրկին կսպասարկեն այդ օրենքները գրածների շահերը, որոնք եթե նախորդ խորհրդարանում ներկայացված չէին, ապա այս խորհրդարանում արդեն ներկայացված են։ Դուք մասամբ պատասխանեցիք իմ երկրորդ հարցին, ձեր տպավորությամբ խորհրդարանում իշխող մեծամասնության դիրքորոշումը վարկագիծը ինչպես գնահատեք, նրանց քննադատեցին լրագրողների տեղաշարժը սահմանափակելու համար, անվտանգությունն ուժեղացնելու համար, մի քանի օր առաջ դրանից առաջ հայոյանքը քրեականացնող օրինագիծ ընդունվեց, իրավիճակին համապատասխան է այն վարկագիծը, որը դրսևորում է արդեն մեծամասնությունը իշխող։ Ըստ էության այս իշխանությունը ինքը
Բանկը արդեն 3 տարիների ընթացքում ապացուցեց իր գործելաոճը, որ իրենք իրավիճակային լուծումներ են փնտրում հարցերին, եւ դա նշանակում է, որ խնդիրը լինում է, հետո փորձում են այդ խնդիրը լուծել, ինչպես կապված այդ հայհոյանքների հետ, որոնք ցավոք սրտի դարձան քաղաքական ճակերտներում, ասեմ, մշակույթի կամ ուղիղ իմաստով հակամշակույթը մեր պետությունում, երբ յուրաքանչյուրը յուրաքանչյուրին վերջին հայհոյանքները կարող էր հասցնել, այդ թվում նաև այսօրվա խորհրդանում ներկայացված քաղաքական անդիմությունը խորհրդանական, մենք գիտենք որոշ ներկայացուցիչների շուրթերով ինչպեսի հայհոյանքներ էր հասցնում գործող իշխանությանը, իհարկե իրավիճակը պարտադրեց օրինակ նման օրենքի ընդունումը, բայց գիտեք ինչ, դա շատ բարդ քննելի բան է, որովհետև նախին չէ հայհոյանքը, որն է դրա իրավական սահմանումը, արդյոք կա ցանկ, որտեվ դիմացինին կարելի է հայհոյել նաև նրբասացություններով, դրանք լեզվաբանական, այսպես ասեմ, հա, հնարքներ են, եւ դու որևէ կերպ չես կարող ապացուցել, որ դա վիրավորանք է, քանի որ դա ենթադրենք կոպիտ բառապաշար իր մեջ չի պարունակում, այնպես որ այդ օրենքը ինքը չի կարող արդյունավետ գործել, որովհետև օրենքով չէ, որ պետք է սահմանափակվի ստեյության դա, այլ դա բարոյական նորմերով են արվում, իսկ դա հնարավոր է բացառապես հասարակության բարոյահոգեբանական վիճակը բարձրացնելու եւ նաեւ լրջություն հաղորդելու քաղաքական այրերի նկատմամբ, ինչը չկա ցավոք սրտի, եւ դրան նպաստում են թե ուղակի, թե անուղակի տարբեր գործոններ, բնականաբար սա մի միջոց է դրա դեմ նառնելու, բայց ես վստահ եմ, որ այդ օրենքը շրջանցելու լեզվական բազմաթիվ լեզվավոճական հնարքներ հաստատ նրանք, ովքեր հակված են հայհոյելու միմյանց, կգտնեն, այնպես որ դա արդյունավետ չի կարող լինել։ Իսկ մյուս իմաստով կարելի ասել, որ պայմանավորված կրկին իրավիճակով այդ անվտանգության նորմերի բարձրացումը իհարկե տեղին է, հասկանալի է, որովհետև կրկին հիշեցնեմ, այն ուժերը, որոնք փողոցում բեմադրում էին պետության առաջնորդի, իհարկե դա պատմական, այսպես ասենք, հա, ակնարկով էր գնդակահարությունը, նրանք այսօր հայտնվել են խորհրդարանում, սա իհարկե անուղակի համեմատություն է, բայց անվտանգության մակարդակի բարձրացումը սպասարկում է նաև խորհրդարանական ընդդիմության շահերը, ոչ միայն իշխանական խմբակցության, այնպես որ երկուսն էլ պետք է գող լինեն, որտեղ այդ անվտանգությունը իրենց անվտանգությանն է ուղված, այսինքն իրենց են պաշտպանելու իրավապահները, եւ հաշվի առնենք կրկին մեր սահմանների լարված վիճակը, որ մեր պետությունում անվտանգության մակարդակը թե սահմաններին, թե նաև ներսում պետք է լինի հնարավորինս բարձր աստիճանի։ Հայաստան դաշինքի երկու անդամների նկատմամբ, որոնք այս պահին կալանավորված են եւ չեն մասնակցում խորհրդարանի նիստերին, քաղաքական հետապնդում է իրականացվում, ինչպես պնդում են այդ դաշինքի մյուս անդամները։ Դե դա քաղաքական գնահատական է ըստ էության, այդ քաղաքական հետապնդումը ասվածը, եւ հասկանալի է, որ ընդդիմության, խորհրդարանական ընդդիմության շահերի ծիրում է տեղավորվում, իսկ եթե մենք նայում ենք հարցին իրավական տեսանկյունից, ապա այդ անձանց նկատմամբ կան մեղադրանքներ, որքանով հայտնի է նաև ապացույցներով, եւ նրանք այդ կարգավիճակը մեղադրանքի իմաստով ստացել են ավելի վաղ, քան մանդատը պատգամավորի, հետեւապես այս իմաստով կարծում եմ, որ քաղաքական հետապնդում չկա, եթե անմեղ են, դատարանները բազմիցս ապացուցել են նաև այդ իմաստով քաղաքական ընդդիմության ակնկալիքների իրականացումը, դատարանները կորոշեն այդ մարդկանց մեղքը կամ անմեղությունը, եւ բնականաբար դրանից հետո թեկուս կգան եւ իրենց բանդատները կվերցնեն։ Սա թողնենք արդարադատական համակարգի խնդրին, այդ իմաստով կարծում եմ քաղաքական հետապնդում չկա։ Թողնելով փոխվարչապետի պաշտոնը, Տիգրան Ավինյանը հայտարարությամբ է հանդես եկել, որում խոսել է նախընտրական ցուցակի հետ կապված որոշ տարաձայնությունների մասին, նաև կարևորել բիզնեսի ու քաղաքականության տարանջատումը։ Ըստ ձեզ ինչ է ակնարկում Ավինյանը։ Է, հավանաբար դա նկատի ունի, որ խոշոր տնտեսատերեր հայտնվեցին ԿՊ ցուցակում, հավանաբար դրա մասին է ակնարկում, բայց հիմա իրենց ներսի խնդիրն է դա, իրենք ավելի լավ կարող են պատասխանել այդ հարցին, իսկ տարաձայնություններ ցանկացած քաղաքական ուժի ներսում
կարող է լինել, այդ թվում կապված նաև ընտրացուցակների հետ, եւ այս պարագայում կարծում եմ, որ արդեն նախկին փոխվարչապետը, հավանաբար, որտեվ հայտարարվեց, որ ինքը հրաժարական է տալու, ինքը արդեն իր տեսակետները հավանաբար ավելի բացայտ կարող է ներկայացնել, հիմա կասի կտեսնենք, գուցե ավելի պարզ կխոսի այդ մասին, բայց որ տվյալ քաղաքական թիմի պարագայում ըստ իր հայտարարության կան տարաձայնություններ, ինքն է այդ մասին խոսում։ Արկա մարտահրավերների ֆոնին մի շարք առանցքային նշանակումներ են եղել, նկատի ունեմ պաշտպանության նախարարի նշանակումը, նաև մակունցն է գործողվելու ԱՄՆ որպես դեսպան։ Ինչպես է գնահատում դրանք։ Նախ վաղ է գնահատել, որովհետև դեռ չկա աշխատանքը, եւ սովորաբար մեզ մոտ ընդունված է մինչ աշխատել աշխատանքի վերաբերյալ այսպես կանխատեսումներ անել գնահատականների տեսքով, կդժվարանամ ասել, ինչպեսին կլինի պաշտպանության մասով, թեկուս այս հանգամանքը պաշտպանության նախարարի, որովհետև նա ստանձնում է այդ պաշտոնը բարթագույն կրկին իրավիճակում, եթե մենք կունենանք շատ ավելի ամուր սահմաններ, դա կնշանակի, որ արդյունավետ է այդ նշանակումը, մենք առաջիկայում կտեսնենք այդ ամենը, իսկ ինչ կապված է մակունցի դեսպան նշանակվելու հետ, դա այո, վաղուց քննարկվում էր, վաղուց քննադատվում էր, բայց վերջին հաշվով տվյալ քաղաքական իշխող ուժը կայացրեց իր որոշումը դեսպան նշանակելու, կգնա կաշխատի, կտեսնենք ինչպեսին կլինի, եթե հայ-ամերիկյան հարաբերությունները նոր մակարդակի կբարձրանան, կնշանակի, որ ճիշտ էր այդ նշանակումը, հակառակ դեպքում մենք ցավոք սրտի գուցե նաև հիասթափվենք, եթե նման արդյունքներ չլինեն, բայց թող մարդը աշխատի, տեսնենք։ Պարոն Օրդուխանյան, թշնամին շարունակում է թիրախավորել մեր դիրքերը արդեն իսկ մեր տարածքում, ձեր կարծիքով սա որքան կարող է շարունակվել, որքանով է համապատասխանում մեր արձագանքը իրավիճակին։ Ես նկատի ունեմ Նիկոլ Փաշինյանի վերջին հայտարարությունը, որ ասաց քննարկվելու է ռուս սահմանապահների տեղակայումը սահմանի ողջ երկայնքով եւ ՀԱՊԿ մոնիթորինգային կենտրոնի տեղակայումը։ Մենք իրավիճակին համապատասխան ենք արձագանքում։ Մենք արձագանքում ենք այնքանով, որքանով որ մեր պետության ներուժն է։ Այսինքն, այստեղ պետք է հաշվի առնել մի քանի հանգամանքներ, թե զինված ուժերի պարագան, թե մեր դիվանագիտության, եւ ես հիշեցնեմ, որ վերջին շրջանում թե զինված ուժերում, թե դիվանագիտության մեջ մենք ունենք շատ եւ ունենք թերևս նաեւ անհասկանալի մի վիճակ, այսինքն արտգործ նախարարություն առանց ղեկավարների, հավանաբար շուտով այդ հարցը կլուծվի, որովհետեւ կառավարություն կձևավորվի, եւ նաեւ զինված ուժերում վիճակը արդեն, ինչպես նշեցիք, պաշտպանության նախարար է նշանակվել, սա դրանով էր պայմանած մի կողմից, մյուս կողմից այստեղ մինչ թշնամին տեղավորվում էր մեր պետության տարածքում, ամրաշինական աշխատանքներ էր իրականացնում, կրկին մեր ներսում սպասարկվում էին ըստիս, եւ այդ մասին ասվել է նաեւ, փուճ օրակարգեր, այսինքն կապված ընտրությունների հետ։ Տեսեք վերջին հաշվով, որ այդ ընտրությունները քաղաքական ճգնաժամը չեն լուծում, որովհետև այնինչ որ ասվում էր փողոցում, այսօր կտեղափոխվի խորհրդարան, եւ երեք մենք ականատես եղանք այդ վարքագծին, դա նշանակեց, որ նոր խորհրդարանը կայուն չի լինելու, հետեւապես այն հիմնավորումը, որ ընտրությունները տեղին չեն այդ իմաստով, այսինքն հարց չեն լուծելու, մենք առաջիկայում դրանում կհամոզվենք, վստահ եմ, բայց մենք նման օրակարգերի շուրջ ենք կենտրոնացել, եւ թշնամին օգտվում էր, կարծում եմ, առիթից, տեղավորվեց, որովհետեւ չեղավ այդ հակազդեցությունը, ամրաշինական աշխատանքներ տարավ, այսօր ըստ էության Հայաստանի շուրջ իրեն հասանելի բոլոր ռազմավարական կետերը նա փորձում է իր վերահսկողության տակ վերցնել, եւ մենք տեսնում ենք, որ դրանք մեր միջպետական սահմաններին, ճանապարհներին ըստ էության վերահսկողությանն են ուղված, ցավոք սրտի խորհրդային միության գծած քարտեզները այնպիսին էին, որ օրինակ մեր պետության ճանապարհները որոշ հատվածներով անցնում են Ադրբեջանի խորհրդային իմաստով, ուրեմն սահմաններով, եւ բնականաբար սա իհարկե պատահական արված չի եղել, այս ամենը եղել է արվել այն նպատակով, որպեսի մեր շունչը հնարավորինս փակվի, եւ մենք տեսնում ենք խորհրդային միությունը չկա արդեն 30 տարի, բայց մենք դրա
մեղքը, այսպես ասած, մեր ուսերին կրում ենք, որովհետև 30 տարի անցել այդ ճանապարհներով եւ այդ սահմաններով մենք ճնշվում ենք Ադրբեջանի կողմից։ Հիմա Ադրբեջանը, քանի որ ուժեղ է այդ իմաստով եւ մեր դաշնակիցները դաշնակցային հարաբերություններում թույլ են Հայաստանի հետ, ապա նա օգտվում է այդ ամենից, չասենք նաև, որ անուղակիորեն աջակցում են Ադրբեջանին իրենց անգործությամբ, եւ ես հիմա կասեմ, թե ինչու, նրանք մեր ճանապարհների նկատմամբ փորձում են սահմանել, վերահսկողություն ապակայունացնել։ Իդեպ սա երբ տեղի ունեցավ, երբ թեժացան մեր սահմանները, այն բանից հետո, երբ Եվրամիությունը հայտարարեց 2.6 միլիարդ այդ աջակցության ծրագրի մասին, որոնց մեջ էին մտնում նաև կոմունիկացիոն ոլորտին ուղված աջակցությունները, եւ ինչպես պետք է չեզոքացնել, խաթարել այդ ամենը, ստեղծելով անկայուն վիճակ այն հատվածներում, որտեղ որ այդ ներդրումների հոսքը պետք է որոշակի մասով լիներ։ Այսինքն, սա ուղղակիորեն պայմանավորված է նաև այս հանգամանքով, ում պետք չէ, որպեսի Հայաստանը շունչ առնի հասկանալի առաջին հերթին թուրք-ադրբեջանական տանդեմին, այդ թվում նաև մեր դաշնակիցը շահագրգիռ չէ, որպեսի Հայաստանը հնարավորինս ինքնուրույնան այդ իմաստով եւ կոմունիկացիոն հնարավորություններ ունենա, որովհետեւ դա կհանգեցնի վերջին հաշվով իր ազդեցության թուլացմանը։ Ահա այստեղ էլ անուղղակիորեն ադրբեջանական օրակարգի սպասարկումն է ըստեյության մեր ճակերտներում, ասենք, դաշնակցի կողմից, որովհետեւ դաշնակցային հարաբերությունները ստրատեգիական են լինում եւ երկուստեք շահերի հաշվառումով, ոչ թե կողմերից մեկի շահերի սպասարկումով, ինչպեսին մեր պարագանը։ Սա էլ այսպես, այսինքն սրանք են այդ կարևոր հարցերը, որոնք պետք է լինեն մեր արտաքին օրակարգում, որոնց շուրջ մենք պետք է ամեն ժամ աշխատենք, եւ մենք տեսանք նաեւ այդ իմաստով Փաշինյանի հայտարարության մեջ, կարծում եմ, հետաքրքիր դրվագներ կապված այդ ռուս սահմանապահների տեղակայման հետ։ Իդեպ կարծում եմ, որ դրան համաձայն չի լինելու նաև Ադրբեջանը, որովհետև ինչպես հայտնի դարձավ, չի ստորագրել նաև ռուսական խաղաղարար ուժերի Արցախում այդ տեղակայման փաստաթղթի տակ, եւ այդ մասին խոսեց Փաշինյանը, եւ նաեւ հավելեց, որ մեր ռազմագերինները, որոնք մինչ օրս այդ հայտարարությամբ նոյեմբերի 9-ին ստորագրված եւ այլ պահվողանցինք չեն վերադարձվել Հայաստան, սա նշանակում է, որ նրանք եղել են, այսինքն ինչպես Փաշինյանը ասաց, ռուս խաղապահների տեղակայման գոտիներից մեծ մասամբ, եւ այդ հայտարարության ստորագրումից հետո սա ուղղակիորեն ցույց է տալիս, որ խաղարար առաքելությունը լիարժեքորեն չի կատարվում, եւ այդ խաղարար առաքելությունն է նաեւ ըստ էության ծառայել անուղղակիորեն, որպեսի մենք նոր ռազմագերիներ ունենանք արդեն ռազմական գործողությունների դադարեցումից։ Ինչ խնդիր է լուծում Փաշինյանը այդ մասին հայտարարել։ Քանի որ մենք իրավական իմաստով ունենք փաստաթղթեր, որոնք ստորագրված են երկկողմ կամ բազմակողմ, նկատի ունեմ Հայաստան, Ռուսաստան եւ ՀԱՊԿ, նա առաջին հերթին ցույց տվեց, որ հաշվի առնելով այդ հանգամանքը, մենք կդիմենք կամ կպատրաստվենք, կքննարկենք ՀԱՊԿ-ի շրջանակներում խնդրի լուծում գտնել, բայց բոլորի համար է արդեն հասկանալի, որ ՀԱՊԿ-ն անիմաստ կառույց է գործնականում, որտեղ նա որևէ պարագայում որևէ խնդիր չկարողացավ լուծել, ըստ էության դա պատրանքային մի կառույց է, եւ բոլորը այդ կազմակերպության անդամ պետություններն են դա հասկանում։ Սա տեսանելի է նաեւ Տաջիկստանի եւ Ղրղստանի պարագայում կապված աֆղանական խնդրի հետ էս վերջին շրջանում, որոնք նրանց սահմաններին հասունացել են, իդեպ որով նաև շատ մտահոգված է Ռուսաստանի դաշնությունը, չնայած Լավրովը հայտարարում էր, որ պրովոկացիաներ մի արեք, որպես կտեսնեք դուք ՀԱՊԿ-ի ուժը, ՀԱՊԿ-ն ուժ չունի, այսպես ասեմ, եւ սա բոլորն են հասկանում, որտեղ եթե ՀԱՊԿ-ն ուժ ունենար, ՀԱՊԿ-ի սահմաններում նման բաներ տեղի չէին ունենա, ոչ Ադրբեջանը կմտներ ՀԱՊԿ-ի անդամ Հայաստանի սահմաններից ներս, իսկ եթե ՀԱՊԿ-ն ուժ ունենար, գոնե համարձակություն կունենար ընդունելու այդ հանգամանքը, որ նրանք խախտել են Հայաստանի սուվերեն տարածքը, բայց ՀԱՊԿ-ն անդամ որևէ պետություն մինչ օրս չի խոսել այդ փաստի մասին, որ Ադրբեջանը զորքերով Հայաստանի սուվերեն տարածք է խախտել, եւ այդ մասին չի խոսել նաեւ ռազմավարական դաշնակից Ռուսաստանը, իսկ այդ մասին խոսել են Հայաստանի
փաստաթղթերով դաշնակից չհամարվող, բայց գործնականում բարեկամական ձեռք մեկնած պետությունները, իդեմս Ֆրանսիայի։ Հիմա, եթե սահմանապահների հարցը չի լուծվելու և դրանք տարբեր կարգավիճակներ են ենթադրում նաև միջազգային իրավունքով, որովհետև սահմանին տեղակայումը նաև մյուս սահմանի կողմից, այսինքն Ադրբեջանի կողմից պետք է հավանության արժանանա, ինչին կարծում եմ, որ Ադրբեջանը երբեք չի համաձայնի, որ իր սահմանները հսկվեն ռուսական զորքերի կողմից, սահմանապահի ներքո, այլ բան է միջազգային դիտորդը, որը այլ կարգավիճակ է ենթադրում ի տարբերություն սահմանապահների, և սա ըստեյության ակնարկ էր այն մասին, որ եթե դուք չեք իրականացնելու, չեք համաձայնելու, ապա Հայաստանը կդիտարկի նաև այլընտրանքային տարբերակ։ Իդեպ, սրա մասին կարելի է նաև խոսել հաշվի առնելով հետևյալ հանգամանքը, կուզեմ ուշադրություն դարձնենք։ Երբ Ռուսաստանը առաջարկեց դադարեցնել կրակը երասխի հատվածով, այն բանից հետո, երբ մեր արտգործնախարարությունը հայտարարեց, որ միջազգային իրավունքով իր ողջ գործիքակազմը կօգտագործի, և սա ակնարկ էր, կարծում եմ, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի դիմելու տեսանկյունից, հաշվի առնելով նաև Ֆրանսիայի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամի դիրքորոշումը այսօր Հայաստանի նկատմամբ, և պարզ է, որ որևէ պարագայում Հայաստանի դեմ որևէ գործողություն ըստ էության Ֆրանսիան կարող է նաև արգելանք դնել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում, նպաստավոր վիճակ է ստեղծվել մեզ համար, և այդ այլընտրանքից պետք է օգտվել, բավ է սպասել, որովհետև որքան կսպասենք, այնքան թշնամին շատ ավելի կամրանա մեր պետության տարածքներում, և այդ հարցը լուծելը մեզ համար կդառնա շատ ավելի բարդ, այնպես որ արագ պետք է կողմնորոշվել և կատարել վճռական որոշում այդ իմաստով։